Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մենք հենց նոր մերժեցինք ընդդիմության առաջարկը ազգային ժողովի նիստերի օրակարգը ընդգրկել ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին հայտարարության նախագիծը քննարկելու մասին, բայց մի հետաքրքիր իրոնիա կա էլի այս ամեն ինչի մեջ։ Ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին են ուզում խոսել երկու խմբակցություններ, որոնք ընդամենը 6 ամիս եւ արդեն 2 օր առաջ քաղաքապետ ընտրեցին, այսինքն իրենց աջակցությամբ քաղաքապետ ընտրվեց Գյումրիում մի մարդ, որին պահանջվեց ընդամենը 6 ամիս 1 օր ըստ հակակոռուպցիոն կոմիտեի, որպեսզի ինքը կաշառք լափի եւ բռնվի։ Փայլուն կառավարչական ունակություններ ունեք դուք այս երկու խմբակցություններով։ Ու եթե ձեզ թվում է, որ դուք ուղղակի կողքից սենց աջակցում եք, բան, ըստ ձեր լեզվամտածողության քաղբանտարկյալ Վարդանիկին, դուք սխալվում եք, դուք ուղղակի չեք աջակցում, դուք ուղիղ քաղաքական պատասխանատվություն եք կրում ենթադրյալ կաշառալափության համար։ Դուք երկու խմբակցություններդ եւ ուժերը, որոնք ներկա են ստեղ։ Ուր է Մարտուն Գրիգորյանը, ուր է։ Ինքը ամենամեծ պատասխանատվությունն է կրում, որովհետեւ ինքը անձամբ էր մասնակցում Գյումրիի քաղաքապետի ընտրություններին, համայնքային ընտրություններին եւ ձայնը տվել է Վարդան Ղուկասյանին, որը ըստ հակակոռուպցիոն կոմիտեի 6 ամիս 1 օր հետո կաշառքա կերել կամ ուզեցել է ուտի եւ բռնվել է։ Հայաստան դաշինքը, ձեր Հայաստան դաշինքի նախկին անդամ, ինչ էր, Անդրանիկ Թևանյանը, այս վերջերս էլ նոր անդամ Հայաստան դաշինքից միացավ Անդրանիկ Թևանյանի բանին, ինչ ասեմ, պրոքսի ուժին։ Երեկ տեսա Գեղամ Մանուկյանն էր խրոխտ կերպով պաշտպանում ըստ հակակոռուպցիոն կոմիտեի կաշառակեր սրիկային։ Ու դուք եկել խոսում եք ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին։ Կառավարումը լիակատար ձախողել է Գյումրիում։ Ես մտածում եմ, ես անկեղծ լինեմ, շատ մարդիկ մտածում են, դե լավ, փաստորեն այս նախկինները վերադարձան Գյումրիում, գուցե մի փոքր փոխված լինեն ու այս անգամ կաշառակերությամբ չզբաղվեն։ Պարզվեց չէ, պարզվեց չէ։ Ընդամենը 6 ամսվա մեջ վերադարձան ըստ հակակոռուպցիոն կոմիտեի իրենց սիրելի զբաղմունքի։ Շնորհակալություն։ Ալխաս Ղազարյանը, հանում է Վահագն Ալեքսանյան, համեցեք։ Շնորհակալություն։ Այդ ինչ ժողովրդի քվեի մասին եք խոսում, պարոն Մինասյան։ Ինչ ժողովրդի քվեի մասին եք խոսում։ Ասում եք ժողովրդի քվեով։ Ժողովրդի քվեն Գյումրիում բաշխվել է հետևյալ կերպ։ Ժողովուրդը երկու անգամ ավելի շատ ձայն տվել է քաղաքացիական պայմանագրին, դուք էլի ինչ որ մկան ծակ էիք մտել, ինչ էիք մտել, ձեր անունով առաջադրված չէիք, որտեվ գիտեք, որ մարդիկ նողկում են ձեր քաղաքական ուժից, պարոն Մինասյան։ Պատիվ ունեմը, պատիվ ունեմը, պատիվ ունեմը գնացել էր Մարտուն Գրիգորյանի դեմքով, գնաց ժողովրդին խաբեց, խաբեց, սուտ ասեց, սենց կանգնեց, ասեց ՔՊ-ն Վարդանիկի միջոցով ուզում է քաղաքը տանի, ձեները մարդկանցից հավաքեց, գնաց ու այդ ձեները ծախեց Վարդանիկին ուղիղ իմաստով։ Գյումրու ու Սերժ Սարգսյանի միջև ընտրեց Սերժ Սարգսյանին, Սերժի ասելով ընտրեց Վարդանիկին, ու դրանից հետո տեղի ունեցավ այն ձեր քաղաքական այդ սիմբիոզի, ձեր քաղաքական այդ խաչասերման, Սերժա-Քոչարյանական խաչասերման արդյունքում քանի ամիս տևեց, չէ, քարոզարշավը տևեց 20 օր, այդ 20 օրվա այդ խաչասերման արդյունքում ծնունդ տեղի